quizzes, but other quizzes should be fairly similar. But if you later have questions, of course, come to office hours. We will happily explain them. So the first one. Write a function given a number returns the product or multiplication of all the values from 1 to that number that are odd. Use a for loop or a while loop or whatever. Okay, so first thing we have to do is we have to create a function. Help me write a function. Const, running multiple. Running mult is a function. There you go. Hang on, let me zoom. There you go. Okay, so it's going to take a number. Yes? So what I now need to do is I need to create a let running, mult, which is initially 1. Why do you think I'm setting it to 1 and not 0? Or 0 shading. Exactly, because I'm going to be multiplying, and if I multiply anything times 0, I'm going to get 0. So let's keep it at 1. Then I need a loop to loop this many times. Help me create a for loop that will loop this many times. Keep going. I is less than. No. Okay, cool. Now since I'm going to be multiplying times the number, what might make sense is that I have I be 1, and I go as long as it's less than or equal to none. No? Do you guys see that? So if I give you a 6, I want to go 1, 2, 3, 4, 5, 6, not 0, 1, 2, 3, 4, 5. Do you guys see? Okay. So then in here, what I want to do is I want to do mult equals mult times I. And I can return mult. Except there was a nuance in the question. I don't want to multiply, so this will end up multiplying every number between the number you give and 1, right? You multiply, if I give you 6, it will be 1 times 2 times 3 times 4 times 5 times 6. Which is not what we want, because here it says only multiply the odd numbers. Yes? So there are a few things we can do. One is we can simply, instead of increasing I by 1, well, we're starting with 1, which is an odd number, right? What if I just said I is equal to I plus 2 instead of I plus 1? In that case, the first one will be 1, then it will be 3, then it will be 5, right? Then it will be 7, and if I gave it a 6, 7 is greater than 6, and it would stop. This is the easiest way to do it. Okay? Right. So the second way is to actually go through each one, but to check using modulo. So here you can say if I modulo 2 is equal to not equal to 0, in other words that it's odd, in only that case should you multiply. That's another way to do it. But here so answer, I think. Any questions regarding problem number 1? Now, some of you had to check if it was even rather than odd. Some of you had to do whatever. There were various. Some of you had to do additions instead of multiply, but the pattern is the same. Yeah. Is the solution clear to everyone? Yes. Yeah. Okay. So that's the first bit. Problem number 1. Problem number 2 is to do exactly the same thing with recursion. Okay, so why don't we keep this function up here and just create another one, const rec for recursion. It's going to take, again, a num. Okay, so what I need to do is implement recursion. Now, when implementing recursion, it's important that, so rec will be called by, let's say, a number 6, right? What I can do is I can have a termination case if num is equal to 1, return 1.
can say, I could do this, return num times rec, num minus 1. What will this do? If I give it a 6, what will happen? 6 comes here. Is 6 equal to 1? No. So it's 6 times recursive 5, right? Recursive 5 comes in here, and we do 5 times recursive 4, etc., etc. Do you want me to explain how this would work? Yes, sir? Raise your hand if you want me to explain this part. Done. No problem. So, there's the make pizza. Ludzie, sos. Okay. Now, recursive, let's do recursive 4. Okay? How will this work? If I do recursive 4, 4 goes in here. Is 4 equal to 1? No. So I return 4 times recursive 3. Right? Okay. So now let's deal with this one. What happens if you do recursive 3? Well, what that will do is it will return 3 times recursive 2. Okay? Okay? And minus make. Recursive 2 needs kani. Okay, return 2 times recursive 1. Recursive 1 work on chess each kıstas. Make, չէ՞։ Okay, ուրեմն սա փաստորեն դարավ 1։ Ճիշտ է, որտեղ return անեց 1։ 1 անգամ 2 ինչ է։ 3, ուրեմն return ենք անում 3։ Նշանակում է սա ներողություն, sorry։ Սա դարավ 2։ Therefore this becomes 2. Right? 2 times 3 is 6. Therefore this part becomes 6. 6 times 4, 24. Right? So this becomes 24. Therefore this answer is 24. So right now I'm just multiplying every number down from the number you give it to 1. Right? So if you give me a 6, I do 6 times 5 times 4 times 3 times 2 times 1. That's what this will do. Agreed? Everyone agrees? Okay. So what we need now, though, is here we only want to multiply the num if num is odd. So, if num modulo 2 is not equal to 0, in other words, if it's odd, in that case we want to do this. But what do we do if it is even? Make a possible. Else? Nag. Recursive 4 is it? Recursive 4 each gaverdasni. Es chikapaf, Es chikapaf, Abasa chi. Չորս բաժանես երկուսը remainder չկա, չէ՞։ Չլինի, որ odd լինի, չէ՞։ Or can't լինի. Okay, so in that case it goes into here, correct? So that means this will return rec 3. Okay? What does rec 3 return? Արդեն մտանք ստեղ, չէ՞։ Okay, ուրեմն 3 անգամ rec 2. Ճիշտ է։ Rec 2-ն ինչա վերադասնում։ Իսկ rec 1-ը ինչա վերադասնում։ 1, այսինքն սա եղավ 1։ Աստորեն սա եղավ 1։ Բերով է։ Չէ։ Չէ։ Rec 1 ինչա վերադասնում, չէ։ 1։ Աստորեն սա return անում 1, չէ։ Okay։ Այս եղավ 1։ 1 անգամ 3 եղավ 3։ Սա փաստորեն վերադասնում է 3, that's why ինքը դառավ 3, չէ։ Սա վերադասնում է 3, այսինքն ինքը դառավ 3։ Պատասխանը 3։
No problem. Rec 8, որը 8 թե 7? 8. Գնացի։ Rec 8-ը ինչ կվերադասնի։ Ինչ? Rec 7, ճիշտ է։ Okay. Rec 7-ը ինչ կվերադասնի։ S mega չի։ Okay, դե կարդա, դա ինչ է։ Յոթ հացարի։ Rec 7։ 7 անգամ ինչ։ Ապրոց, rec 6, չէ։ Rec 6-ը ինչ է վերադասում։ Ճիշտ է։ Ճիշտ է, return-անում 5 անգամ rec 4։ Return rec 3, չէ։ Okay, մնացածը արդեն rec 3-ը ինչ է, 2-ը չէ, հետքանս։ Okay, այդ շատ շարնակ եմ էլի։ Ոչեմ, այս դարավ 2, չէ։ 3 դարը, ներողություն, okay, 3։ Okay, եթե այս 3 դարավ, ուրեմն ֆարզա, սա դառնում է 3, չէ, որտեղ return-անում 3։ Այդ մասը ճիշտ է։ Սենց այց։ 5 անգամ 3 եղավ 15, չէ։ 15, նշանակում է rec 5 եղավ 15։ Նշանակում է rec 6 եղավ 15, չէ։ 7 անգամ 15։ Math quizzes anywhere? Հարի։ Rec 7 եղավ 105, ճիշտ է։ Rec 8 եղավ 105, ճիշտ է։ Բոլորը հասկացան։ Okay, հաջող։ Իմ այդ հարցն եմ էլի, եթե այդ ստուգում ենք ինքը կենտա թե չէ, ամենաառաջին այդ ստուգենք ու այն if նումը հավասարային մեջը դնենք ու ոչ թե նում -1 անենք, նում -2 անենք։ Ճիշտ է։ Հետո էլ զույգի համար էլ ուղղակի նում -1-ով կանենք։ Ճիշտ է, այսինքն դու փաստորեն անում ես փաստ հավասարային 2։ Այս ես անում, բայց այսի առանց այս մոդուլոյի Մոդուլն ստուգում ես, որ իմանաս որտեղ ես, սկիզբը, որ այդտեղից 2 թռվես։ Ու քո function call-երի քանակը կեսով կիսվեն։ Բայց ճիշտ է աշխատում։ Բարդոս։ Այդ դեպքում արդեն էլ վերջին, եթե ինքը զույգ է լինում, այդ return կանանք չտանք, չէ, ուղղակի կանչենք ֆունկցիան մինուսով, ինքը արդեն ավտոմատ այնտեղ return-ը կանի։ Ոնց որ։ Չէ, return սպասի։ Այնտեղ որ գնենք rec նում -1, return-ը չտանք։ Ուղղակի rec-ը կանչենք նում։ Եթե սես չանես, չէ։ Չէ, որտև այդ ժամանակ այս սրա արդյունքը բա ինչ ես անում։ Լավ, այս ասենք դառնա կանչում եմ ու կաշխատի արդեն կենտրի համար վերջում ինքը return ունի արդեն, այդ return-ը միանգամից, ոնց որ էլ 2 հատ return չի, նո մի հատ return։ Չէ, բայց դու սրա computation-ը միտեղ պետք է պահես։ Լավ, փոփոխականի մեջ ես ուզում դնես վերջում return անես։ Ասենք թե եկավ հասավ ստեղ, չէ։ Այդ function call-ը, այստեղ չմտավ, այստեղ չմտավ, ստեղ մտավ։ Նշանակում այս քո ֆունկցիան ոչ մի բան return չի անում այդ iteration-ի մեջ։ Նշանակում է sub recursion-ը ծխվեց։ Բայց եթե ուրիշ տեղից կանչեմ, չէ, լավ։ Ճոգ ինչ եմ ասում։ Ես քեզ խնդրանք տամ։ Դու ուրիշին խնդրանք տաս, ուրիշին խնդրանք տաս։ Մյուսը քեզ իրան պատասխանը տա, մյուսը քեզ պատասխանը տա։ Դու մինչև ինձ հետ պատասխանը չտաս, ես պատասխան չեմ ստանա, շղթայի։ Ամեն մեկը պետք է return անի, որ հետ գա ինձ։ Ճոգ։ Okay, good. So this is clear then with everyone? Sharnaken? I'll take that as a yes. Okay, raise your hand if you want me to keep explaining this. Cool, alright, good. Next one. Write a recursive function that takes an array of values and returns the index of the given value in the array. So, first thing, write a function. Help me write a function. Okay, so it takes an array and a value. First, help me solve this using a for loop. But
Պետք է գտնենք ինդեքսը այս արժեքի այս array-ի մեջ։ Միակ ինդեքսի loop ենք գրում։ For loop-ով ասա։ For in հավասարը 0։ Այս ինչ տարա։ Հավասարա 0։ Հայը մեծա 0-ից։ Հայը մեծա 0-ից։ Սա է։ Բայց միջև այդ միակ դատար կարեք շարքել։ Ինչ եք գցում մեջ։ Array-ը տրվա ձեզ ցուցակ եմ տալիս, ասում եմ այս ցուցակը analyze արեք ու գտեք այս արժեքը այս ցուցակի մեջ, ինչ է ստացվում։ Հա, շարունակում ենք, հա։ Ասա ինչ անում։ If ահա Եթե array երրորդ հավասարականի Չէ, մի հատ for-ից դուրս չպետք է այդ array առաջին արժեքը տանք ու էդի սկսենք համեմատել։ Բայց սպասի, ասում ամենամեծը, թե ասում է այն ինչ որ հավասար է տրված value-ին։ Returns the index of the given value in the array։ Այդքան բան։ Իսկ եթե չեք գտնում, կարող ենք կամ բան չվերադասնենք, կամ ասենք return -1 կարող ասենք։ Նու այս անպայման չէ, ուղղակի ես ավելացրեցի դրա։ Всё, այս է լուծումը։ Ինչ որ խնդիր տեսնում եք մեջ։ Ամեն անդամով պատտվում ենք, ամենասկզբից սկսում ենք։ Ասում ենք, այս հավասար է այս արժեքին։ Եթե չէ, հաջորդ դու հավասար ես արժեքին։ Եթե չէ, հաջորդը։ Դից միջև հավասար է։ Եթե հավասար է, հետ այդ ինդեքսը վերադասնում ենք։ Բարձ, հաջորդ։ Հա, հեսա recursion-ը միած մեկ ֆորմուլով անենք, հեսա հաջորդը recursion-ով կանենք։ Բայց այս կոնցեպտը բարձր ձեզ։ Ստեղ ինչ որ խնդիր տեսնում եք, այս ալգորիթմը։ Բոլորի բարձր է, ինչա կատարում։ Okay, կարող է սենց էլ անել, հիմա եթե չգտնի, return կանի undefined։ -1 անպայման չի, ես սիրում եմ, որտեղ array մեջ -1 չկա, չէ, նեգատիվներ չկա։ So -1 is like a good pattern։ Ուրիշ հարցեր։ Բարձր բոլորի համար։ Recursive variant-ը փորձենք։ Okay։ But harf ամենը միջև recursive։ Is array r dot բանս։ Length։ Is if statement-ը կբացրեք իրա։ Yes։ r.i-ը ինչ է։ Index-ը։ I-ն է index-ը, r.i-ը։ Այերորդ էլեմենտ։ r.i, ինչ է կստանց։ Array at երրորդ index։ Ապրես, ոչ թե ինտեղ այդ արժեքը այդ ինդեքսի մեջ, չէ։ Հա, արժեք։ Ապա I-ն է ինդեքսը, չէ։ I-ը 0, 1, 2, միջև array քանի որ array.ն -1, չէ։ Հասկացա՞ք չի, որտեղ 0-ից ենք սկսում, length չենք հասնում, մի հատ։ Այդ ամեն մեկի համար array-ից ուզում ենք այդ արժեքը։ Ու ստուգում ենք այդ արժեքը հավասար է տրված արժեքին։ Եթե հա, всё, այդ է ինդեքսը։ Հաջորդ։ Բարձր խսել։ Okay, forget -1։ There։ Հիմա հասկացա՞ց։ -1 ուղղակի եթե չենք գտնում, որպես default արժեք, ուզում ենք -1։ Ուզում ենք ոչ եւալ միգցեք նշանակում undefined։ Okay? Undefined կվերադասնի եթե չգտնի։ Okay, no problem։ Ուրիշ հարց։ Արզա ես կանեմ։ Recursive variant-ը գրեմ։ Okay, ուրեմն By the way, anyone in here who does not speak Armenian, raise your hand, please. And me. По-русски хочешь? Okay. All right. So we have the same method signature. Let's call this func rec. Okay. Hima. In recursion, listen. You notice how this I kept changing, and then this is the thing that stopped the loop? We created an I, and I was changing, and then eventually it hit this case and stopped. We need that kind of a situation. Our function here does not take an I, so we need a function that does. Helper.
which takes an I, and we call it with a 0. Աբրաս։ Հիմա այս helper-ը x-ն իրեն կկանչի +1, այս մեկը բռնեց։ 0-ով սկսեցինք, 0-ով սկսեցինք, այս մեկը բռնեց։ Այս մեկն է պակասում, չէ՞։ Եթե սա ուրեմն ավելի մեծականց հավասար սրան, կամ հավասար է սրան, հեսա կտեսես։ Եթե հավասար է սրան, այդ պային գիտենք որ չենք թե, չէ՞։ Կամ -1-ը, ուզում եք, կարևոր չի։ Եթե եկակ գնացիք հասակ array-ի ամենավերջը, ուրեմն չենք գտել, չէ՞։ Return անեք, վсё։ Return նշանակում է undefined, բան չենք գտել։ Կարող եք return -1 անեք, դա էլ է okay։ Բայց array length-ը շատ չի ու Շատ արի, դրամա չենք կարդում։ Նայ։ Ես եմ ուզում ասասինը, նայ ջան, պատկերացրու այս օրինը, 4, 5, 6, չէ՞։ Այս սրա length-ը 3 է, չէ՞։ 0-ով ստուգեցինք, 1-ը ստուգեցինք, 2-ը ստուգեցինք, I-ը դարավ 3, չէ՞։ I-ը երբ որ դարավ 3, մենք գիտենք որ բան չկա, վсё, return կանում -1։ Görüyorsunuz? Okay. Հիմա Okay, so if this happens, all this will do is just loop, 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 and then return -1. So what we need to do is check if, right? Sorry. Okay. If our I is equal to val. If it is, return I. Let's come on. Mēs pēc coming value giving team or at array matches it to bit of Նայ, սա ցուցակ է, չէ՞։ Սա որևէ արժեք է, որը գտնվում է ցուցակի մեջ, բայց չգիտենք որտեղ։ Աշխատում է հետևյալ ձևով։ Մենք վերադարձնում ենք այն ինչ որ helper 0-ը վերադարձնենք։ Եկեք օրինակ աշխատացնենք։ Func rec array 1 2 3, չէ։ Hi, okay։ Եվ տալիս ենք իրան որպես argument, okay։ Սա ինչ կվերադասնի։ 2։ Եկեք տեսնենք ոնց։ Այս array-ը եկավ մտավ ստեղ, okay, մտավ ստեղ, ճիշտ է։ Okay։ Helper-ը ստեղծեցինք, կանչեցինք 0-ով։ 0-ն հավասար է array.length։ Չէ, array.length-ը ինչ է։ 3, բարձր է 0-ն հավասար։ Array 0-ին, եթե այս ինչ կտանես, array 0։ Hi, ճիշտ է, այս hi-ը, hi-ը հավասար է, okay։ Ոչ, շարունակեցինք։ Return այցինք helper I + 1, եկանք ստեղ, I-ը դարավ 1։ 1-ը հավասար է length-ին, չէ։ R 1 եթե վերցնենք ինչ կստանանք։ By-ը հավասար չի, okay, շարունակեցինք, վերադասեցինք, այն ինչ որ helper I + 1 կվերադասնի, այսինքն մտանք ստեղ, I-ը դարավ արդեն 2։ 2-ն հավասար է array.length։ Ոչ, եկանք ստեղ։ Array 2 եթե վերցնենք ինչ կտանես։ Okay-ը հավասար է, okay։ Վերադասեցինք 2։ Դուրս եկանք, սա հիշում եք, վերադասնում էր իրականչը։ Դա վերադասեց, նա վերադասեց։ Խնդրեմ, սա վերադասեց 2, ստեղից է return այցինք, ստացանք 2։ Որտեղ է ինչ։ Ստեղ 0 եմ, չէ, պաստանից։ Հա, ֆունկցիան ստեղծեցիք, չէ։ Հետո կանչեցիք այդ ֆունկցիայի 0-ով։ Եկաք ստեղ։ Որ տողը ջան։ Երբ որ դու ստեղծում ես ֆունկցիա, դու չես ինքը չի աշխատում, դու ուղղակի իրան ստեղծում ես, չէ։ Առաջին տողը ստեղծելն է ֆունկցիան, ինքը չի աշխատում, ինքը ուղղակի գոյություն ունի։ Հաջորդ տողը սա է, որ աշխատում է, որը արդեն վերադասում է այն ինչ որ helper 0-ով կվերադասնի, չէ։ Եկանք մտանք ստեղ, ուրեմն այդպես վերևից ներքև, բացվելը գնում։
Բարձր է։ Հաջող։ Բնականաբար, հենց return արեցի նշանակում է ֆունկցիան պրծավ։ Այն չի աշխատում։ Այս միակ ժամանակն է, երբ որ ինքը կշարունակի ցիկլը։ Ցիկլը սա է։ Եթե սրան չհասնի, կամ ստեղ return անի, կամ ստեղ return անի, ցիկլը պրծավ։ Պատկերացրեք։ Ուրիշ հարցեր։ Պարզ է այս կոդը, ժող։ Raise your hand if you need further explanation of this code. Okay. Let's keep going. Ամիբա բայց լեզվի հետ կապված էլի։ Հիմա եթե return -1-ի տեղը տայինք օրինակ console.log ինչ-որ մի բան, Եթե տայինք, չէ, return այդ ամբողջի տեղը ինչ-որ մի բան console.log անենք օրինակ։ ուղղակի console-ական եք, առանց return-ի։ Հա, ասեմ, ուզում եմ բանել ասեմ, ոնց որ ընդեղ է որ ասում է return I, մեջը syntax error լինի, էդի չաշխատի։ Բայց ինքը մեկա console.log անելու է, չէ։ Եթե սա անեմ հիմա, Չէ, այն տակի if-ի return-ի մեջ, օրինակ syntax error, այն վերջին n-ը չլինի օրինակ, լինի return I, տենց լինի։ սա այսինքն Չէ, return-ի մեջ, սխալ գտա, այդ մի բանը չլինի մեջ։ sense Հա, օրինակ սենց, ինքը console.log-ը անելու է, չէ մեկա։ ջոգեսի, քո հարցը ավելի էլեմենտար է, քո հարցը հետևյալն է։ Եթե դու ունես const a is a function, որը ունի if num is 1, console.log a, ասենք sense մի բան, return num-ը պահմի տալիս ստեղ։ Դու ասում ես, եթե ես a-ը կանչեմ մեկով, կաշխատի թե չէ, չէ, որովհետև syntax error է ստացել։ Արդեն error կա console-ի մեջ, որը ասում է, ասենք տեսնես, ասի, որը ասում է unexpected identifier, այսինքն սա, այս identifier-ը ինքը չգիտի ինչ է։ Syntax error, սենց տենից ինքը parse անում է, չէ՞։ Compile-ից կար, դու պետք է parse անես, չէ՞ նախ առաջ։ Ստեղծես abstract syntax tree։ Եթե այդ syntax tree-ն որոշ օրենքներին չի համապատասխանում, syntax error է տալիս։ JavaScript-ը չի կարող syntax error-ները արհամանի ու մեկը փորձի աշխատացնել։ Բայց հիմա օրինակ այս ֆունկցիան որ ջնջենք, գրենք խոսքի ինչ-որ մի հատ console-ով, սա կամ ինչ կա չկա ջնջենք։ Գրենք մի հատ console-ով, էդի կանի, տակսի մի հատ syntax-ը error գրենք, այդ հայը կանի, նոր տակինը error կտա, չէ՞։ Հա, այս ավելի բաց վարիանտ է։ Okay, սենց ասեմ։ Որոշ syntax error-ներ ինքը թույլ տալիս է, որոշ syntax error ինքը թույլ չի տալիս։ Okay։ Որոշ դեպքերում նայած, եթե ուղղակի globoscope-ի մեջ հատենց վերևից ներքև, հա, կարող է, որտեղ ինքը ինչ անում։ Ինքը parse անում, ինքը ենթադրում է սա ինչ-որ փոփոխական է։ Հետո նայում այդ փոփոխական տեսնում է չկա, ու ասում է հոբ ինչ-որ բան է եղել, ծխում է։ Դրա համար 10 տալ կտա ինչ-որ reference error, հա, not defined։ Դες։ Այս okay է, եթե defined եղած լիներ, okay կներ։ So principi սա syntax error չի։ Error նրանում է, որ դու օգտագործել ես մի բան, որը դեռ չես ստեղծել։ Ջոգի, չէ՞։ Այդ ակրոց։ Okay, fine. For the rest of you, շարունակեցինք առաջ. Number 4, write a function that returns the largest array of a given array. Use recursion or a loop, whatever you want. So that's pretty easy. So I need a const blah func, which takes as an input what? Array. An array. Now this array has inside of it a bunch of arrays. Ցուցակների ցուցակը։ Մեզ պետք է վերադարձնել ամենաերկար ցուցակը այդ ցուցակի մեջ։ Ոնց ուզեք։
Եկեք ամենապարզը, for-ով։ Ոնց անենք։ Հիշում եք, որ ոտը սկսեցի մի աթոռի վրա ու անվանեցի մնացած աթոռները։ Լեյթա առաջին։ Դե սկսեք։ Ճիշտ է։ Ուրեմն այս պահին մենք ենթադրում ենք, որ ամենամեծը առաջինն է։ Ոտը դնում ենք առաջին աթոռի վրա, կոպիտ ասած։ Հետո Հետո sorry. Ավասարած ներողություն։ Հետո Այը մեկից չեն կարա սկսենք։ Սրորդ Կարող եք, չէ՞։ Եթե վախենում եք, բա որ array length-ը մեկ լիներ, okay, ուրեմն այս false կմներ, ինքը միանգամից դուրս կգար։ Okay։ Բայց 0-ով էլ կաշխատի actually, որովհետև արժեքը ինքն իրենից ավելի մեծ չի, չէ՞։ Այն է կաշխատի ելը։ Okay, հիմա ստեղ ինչ ենք ստուգում։ Array երրորդը length-ը մեծը maximum Ապա Սալամət տանը, ապրաս։ Բարզա, հաջն։ You can, of course. But then, what's the fastest sorting time that exists? You know, what's the complexity of sort? And log n is the best you can basically do. Whereas this is linear, right? Because you go through it one time. It's n. Yeah. Okay. So this is actually faster. Is my point. But you can do that. That's fine. You get full credit for that. Okay. Hartska. Իհարկե, if-ը, նայ, մենք max-ը վերցնում ենք առաջին անդամը ցուցակի, չէ՞։ Համեմատում ենք հաջորդի երկարությունը, array-ները, չէ՞։ Հաջորդի երկարությունը max-ի երկարության հետ։ Եթե հանդարտ գտնում ենք, հանդիպում ենք ինչ-որ մի անդամ, որը max-ի երկարությունից ավելի երկար է, ինքը դառնում է նոր max-ը։ Ուտեն շարունակում ենք մինչև խոստում։ Yeah. This would also work with strings, by the way. Նկատել եք, եթե ես այս նույնը string-երով օգտագործեի, օրինակ ասեի func array տայի ինչ-որ տեքստերով, a, sense, ու չգիտեմ, a. Հա? Կաշխատեր, որտև string.length-ն էլ է նույն ձևի, ինչպես որ array.length, չէ՞։ So this would actually return this guy. So this would work with strings and arrays. How's that gone? How's it gone? Այս max-ը չհասկացա։ Հա, նայ, max-ը մի հատ փոփոխական է, որի մեջ մենք ուզում ենք պահենք ամենամեծ հանդիպած արժեքը։ Okay? Ամենասկզբից ենթադրում ենք առաջինը ամենամեծն է։ Դրանից հետո մենք համատում ենք հաջորդը max-ի հետ։ Եթե ավելի մեծ է հաջորդը դառնում է ամենամեծը։ Եթե չէ, գնում ենք հաջորդին։ Ու տենց անընդհատ շարունակում ենք ու վերջում max-ը մնում է այն ինչ որ ամենամեծն է։ Ու վերադառնում ենք այդ max-ը։ Հաստատ հասկացա՞։ Հա։ Հաստատ։ Հա։ Okay։ Ուրիշ։ Ուրիշ ոչ մի հարց չկա։ Raise your hand if you need further explanation. We're good. Fine. The last one. Can we do the recursive version? Yeah, I love it. Okay, of course we can. So, very good question. How do you do this with recursion? So constrec is a function that takes an array. That does not change. So we need an I that increases blah, blah, blah. How do I represent this for loop in recursion? You tell me, Ulis. I tell me.
այս for loop-ը, հանգիստ այս for loop-ը նկարագրի որպես recursion։ Ասա, գիտես, ասա։ Այս I-ը ինչ է։ Ապրես, դե ասա։ Good. Սպասի, այս helper-ը ինչով եմ կանչելու, ամենասկզբից։ Okay. Հիմա, այս իրա բացարձույթը պետք է return անեն, return անեն, թե չէ իմ recursive-ը ոչ մի չի վերնասնի, չէ։ Okay. So far so good. Հիմա սրանն է, ինչ անեմ։ Okay, let's create a max here. Let max be sense. Հետո ստեղ կարող ենք principi կանչելուց հետո return անենք max. This is one way you could do it. Հետո ստեղ la la la. So that's one way. Here's the thing. The other way you can do it is this. No. Okay, here's if you did this, you would get full credit. But here's the right way to do it. Return helper. I have a question. And R0. So now what this takes is I and max. Next. Therefore, has to make ամենավերջում return անում max. Okay? Եթե չէ, ստուգում ենք if max is less than Ri dot length. Oh, sorry, dot length, dot length. Այդ ժամանակ return ենք անում helper I plus 1 եւ max-ը դառնում է Ri-ը։ Եթե ոչ, return ենք անում helper I plus 1 max-ը մնում է նույնը։ Այս հանդիպ։ Իրոք է։ Ուզում էի հարցնեի կարելի է այդ գրել recursive function-ի մեջ։ Principi պետք չէր, այդ օրինակը եթե անենք, դες կթողի։ Քրել բան չի ան։ Բայց այս ամենաճիշտն է, այս ամենամաքուր recursive function-ը։ Տեսնում եք ինչ ոնց է աշխատում ժողովուրդ։ Չէ՞։ Okay, հեսա բացատրեմ, no problem։ Նայեք։ Դες մի քիչ խտացնեմ։ Okay, suppose I call rec with an array of one thing, an array of two things, and an array of three things. Spasi array-a, array-a, որի մեջ կան այդ array-ները։ Սենց է, չէ։ Ճիշտ է։ Okay, նայեք։ Ոնց է սա աշխատում։ Այս array-ը եկավ մտավ ստեղ։ Մենք կաչեցինք helper-ը 0-ով եւ R0-ով։ R0 որն է։ Այս է, չէ։ Okay, ուրեմն մտանք ստեղ I-ը այս պահին 0-յա ու max-ը այս պահին այս է, չէ։ Իմ հետ եք, հետևեք։ I-ը հավասար դեռ չի read-out-like շարունակեցինք։ Max-ը, որը հիշեք սա է, ավելի փոքր է, քան R-I-dot-like։ Այս պահին I-ը ինչ էր, 0 էր, չէ, նենց որ ինքն իր հետ ենք համատում։ Կարող ենք մեկով սկսենք, կարող ենք սենց անենք, սենց հետ կաշխատի։ Պարզա ինքը իրանից ավելի քիչ չի, չէ, նենց որ max-ը մնում է նույնը։ Կանչում ենք էլի, այս անգամ I plus 1 ենք անում, I-ը դարավ 1։ Max-ը մնաց նույնը, եկանք ստեղ, հիմա I-ը 1 է։ Սրա մեջ չմտանք, R-I, որը 1 է, ինչ է վերադասնում։ Այս մեկը, չէ։ Հիմա համատում ենք սա max-ի հետ, max-ը որն էր, այս պահին։ Այսը, հիմա մտանք ես if-ի մեջ։ Եթե մտանք, I plus 1,
այը դարավ 2, max-ը հիմա դարավ այս երկրորդը, հիմիկվանը։ Եթե չլիներ, max-ը կմնար նույնը ու այը կփոխվեր։ Հասկացաք, չէ՞։ Ու դա ինչ շարունակում եք, վերջում վերադասնում եք այն max-ը, որը մնաց։ Բարձր։ Raise your hands. Yes. Max-ը ամենասկզբից ես 0-ն եմ վերցնում։ Ստեղ տեսեք ինչ եք արել։ 0-ն եք չէ վերցրել։ Նույն ձևին է։ Հաջան։ Ահա։ Նշանակումը առաջի, okay, կսկսենք սրանով, չէ։ Եկեք մեկով սկսենք, էլի, որ անիմաստինքն իր հետ չանմատենք։ Սկսեցինք երկուսով, եկանք մտանք մեջը, այը 1 է։ Array 1-ի հետ ենք համատում, այսինքն սրա հետ։ Պարզաս ավելի մեծ է, հենց որ մտանք այս if statement-ի մեջ, չէ։ Կանչեցինք նորից i+1 ու հիմիկվա max-ը s է։ Մտանք երկրորդ անգամ այստեղ չմտավ, այլ այստեղ մտավ։ Չէ, քանի որ s ավելի մեծ չի, քան սա։ Որ հետևում եք ինչ եմ ասում։ Հաստատ հետևում։ Okay։ Երբ որ մտանք ստեղ, վերջում ինքը կվերադառնի հենց max-ը, որտեղ արդեն եզրին եք հասել։ Հա։ Okay, պատկերացրեք սենց։ Ամյակ կգաս։ Եկեք։ Իրար կողքան եք։ Okay, ուրեմն նայեք։ Ես կանչում եմ Աննային, տալիս եմ իրան i1, չէ, ու իմ հեռախոսը, max-ը։ Տվեցի քեզ հեռախոսը ու 1։ Okay, դաթեր ջան, քեզ տվեցի հեռախոսը և i-ը։ Հիմա i-ը ինչ-որ ինդեքս է հեռախոսների ցուցակը։ Համեմատիր այս ունեք հեռախոսներ։ Ամեն։ Չեմ տալի գերեք։ Okay, array-ը s է, մի րոպե, s, Okay, ասում եմ տաթև ջան, ես քեզ տալիս եմ max-ը, որը սա է, ասում եմ այս է max-ը, և 1 ինդեքսով հեռախոսի հետ համեմատի, որն ավելի մեծ, այդ, չէ, հիմա կանչի հաջորդին, տուր նույն max-ը, բայց i-ը մեծացրու 1-ով, ճագիր, i-ը դու 1-ն ես, չէ, որ ստեղ ես, ես 1-ն է, հիմա դու դարան 2, հիմա դու սա համեմատում ես իր տված max-ի հետ, որը սա է, max-ը որն է, ապրես, հիմա դու դարար նոր max-ը, հիմա դու այդ max-ը նորից փոխանցում ես իրեն, ապրես, հետո եթե այս մնում է max-ը, էլի կանչում ես հաջորդին, բայց հաջորդը չկա, այդ եղավ վերջինը, որը վերադասնում է max, այ հավասար է r.max։ Այսինքն որ վերջում է։ Ապրես, հետո այդ return անում, որը return անում, որը ես է return անում։ Սա ֆունկցիաներն են, էլի, որ սա հենց պտտվում է։ Հա? Good, okay, bravo, շատ հեռախոսները պահեք, ոչ եկի պետք չի վերադասնել, ամեն ճոք է։ Okay։ Մի հատ Հաջան։ Ես ինչ-որ են max-ը որ return արեց, հետո եթե ասենք մի հատ էլ 4-րդ array ունենայինք, որ 4 հատ էլեմենտ ուներ մեջը, ինձ թվում է մի հատ էլ պիտի չկարողանար գնալ։ Եթե 4 հատ լիներ, նա եթե 4 հատ լիներ, չէ, մեկի համար կգայիս կմտնեիր, երկուսի համար կմտնեիր, երեքի համար կմտնեիր, հիշի, որ 4 անգամ է, չէ, հաջորդ անգամ, որը կհավասարվի 4-ին, կվերադասել max-ը, պրծը։ Չէ, իմ ասած ինչա, որ երկրորդը ընդեղ ամենաերկարն է, չէ, մինչև հիմա։ Այո։ Հիմա երրորդը փոքր է Իրանից։ Երրորդից հետո մի հատ էլ եթե
4-րդ կին էր, որ բոլորից ամենաերկարն է, ասենք 5 հատ էլեմենտ ունի։ Այո, այո։ Ամ, Շակմա ամենավերջինը սա կկա, սա կանչեր, որը կգար կմտներ ստեղ։ Չէ՞։ Ուզում ասեմ, այնտեղ return helper, որ i+1 հետո էլ max-ա դրած, այն max-ը ոչ մի բան չի կանչում, այս դրանից հետո ինքը չի կարողանալու շարունակի։ Հետ չի շարունակեց, հատա։ Length-ը ինչ է սրա։ 4-ը, 4-ը, վերջին ինդեքսը ինչ է։ 3-ը։ Ճիշտ է, այսինքն երբ որ ինքը դարավ 4, արդեն բոլոր ինդեքսները տեսնեց։ Նայ, 0-ով սկսում էր, չէ՞, հետ եղավ այս մեկը։ Հետո պասես տալիս մեկը, նշանակում է մեկով տեսար սա։ Մտար մեկը պլյուս մեկով նայեցիր սա։ Մտար պլյուս մեկով նայեցիր սա։ Մի հատ էլ եթե մտնես պլյուս մեկով, հավասար կլինի 4, չէ՞, read-out length։ Հետ եղավ այս մեկը։ Всё, արդեն սահմանին հասել ես, էլի ուր ես գնաց գնալ։ Լավ, հասկացա։ Իրոք հասկացար, or you just give it up? Yes, մի բան կարելի է։ No, okay. Other questions regarding this? Yes. Այս դեպքում helper-ն է recursive։ Այո։ Ուրիշ հարց։ Չկա։ Okay, շարունակեցինք առաջ։ Wait, that's it? Oh, sorry. Oh, there's all this code I have to write now. Wait. Okay, love. Boss, I guess I get it. Okay, այս օրինակում ուրեմն ունենք const-ին 5-ը, հետո const b հավասար է c մինուս 2, const a հավասար է array, որի մեջ կա array, մեջ կա 4 և 3, 2 և 3, որի մեջ կա 7 և 4։ Const f1 havasar a function where like f2, f3. So return on f2 c plus f3 b plus string c. Pass result havasar f1 function. B անգամ C plus A 2 և 1 We'll return unknown C plus B plus A. Okay. Ստեղ ինչ որ սխալ տեսնում եք, ոնց որ ճիշտ է մալը, մի վարկյան C-հին B, C մինուս 2, 4, 3, 2, 3, 7, 4, F2, F3, F1, F2C, F3, B plus C, function B, որը վերադասվում է B times C plus A to 1, C plus B plus A. Cool. Alright. Okay. Woo! Այս ինչ հետաքրքիր բան է։ Նախ եւ առաջ SF1-ը S-ա, չէ՞։ Ճիշտ է։ Քանի պարամետրներ պաս տալիս F1-ին։ 2։ Ահա ձեզ 1, ահա ձեզ 2։ Երկու հատ ֆունկցիա ենք փոխանցում։ Ճիշտ է։ Այսինքն F2-ը հղում է դեպի S ֆունկցիա։ F3-ը հղում է դեպի S ֆունկցիա։ Okay, so far? Շարունակեցինք առաջ։ F2-ը, որը հղում է իհարկե S ֆունկցիային, մենք կանչում ենք C-ով։ Հարց, C ստեղծված ունենք այս կոնտեքստի մեջ, այո, թե ոչ։ Ինչ ենք անում։ Ճիշտ է, դուրս ենք գալիս մի հատ վերև, մի քայլ վերև։ Եվ հասնում ենք այստեղ։ Ուրեմն S-ին իրականում 5-ը։ Եկեք սենց անենք։
այս կոնտեքստի մեջ։ Չէ, գնացինք վերև, B-ն ինչ է։ 3 Okay, նշանակում է 3 3 գումարած տեքստային C ինչ է լինում։ Տեքստային 3C։ Ինչ որ նոր բան ասացի, բաժանում։ Anytime you do a plus operator with a string on either side, it's a concatenation. It's not an addition. With me so far? Now let's dig into F2. So we go into F2 and we end up here in this function. So now this is going to go into here, correct? So now B has 5. So now within this scope, we encounter a B. Do we have a B? Yes. It's right here. It was passed, the value of 5 was passed to B. I had, ինձ հարց են տվել, քննության ժամանակ։ Պարզա չեմ պատասխանել, որտեղ իրավունք չունեմ, բայց ասել են S B-ն որ ստեղ է, S-ա, թե S-ա։ Հիմա ձեզ մի հատ էլեմենտար հարց տամ, զուտ լոգիկայի հարց է, մոռացեք, որ մենք ծրագրավորող ենք եւ computer science, մոռացեք։ Լոգիկայի հարց։ Եթե S-B-ն սա լիներ, S-B-ն ում համար է պետք։ Եթե S-B-ն սա լիներ, նշանակում է S-B-ն լրիվ անիմաստ է, չէ՞։ Բայց ինչ եք պաստալիս, ինչի ինքը գոյություն ունի ընդհանրապես կոդի մեջ, չէ՞։ Դա լոգիկային չի բռնում։ Եթե B-ն կա, ուրեմն իրար հատուկ է, չէ՞ այնտեղ։ Եվ այն լոգիկան, եթե մենք օգտագործենք, որը սկոպի մեջ ենք նայում ու տեսնում ենք B կա, I-ո կա, դա սա է։ Եթե սա է, ուրեմն այս 5-ն է, որը մետանաստեղ, այս B-ն նշանակում է 5-ն է։ Անգամ C, այս սկոպի մեջ C կա, գնացինք վերև։ C-ն այս է, որը 5 է։ Եղավ 5։ 5 անգամ 5, եղավ 25, 25 անգամ A կա այս սկոպի մեջ։ 3 չի։ Այս սկոպի մեջ A ստեղծված կա։ Ոչ, հա թե չէ։ Չէ, գնացինք վերև, գտանք այս A-ն։ Ai 2-ը որն է։ Այս է։ Իսկ այդ դրա մեկը ինչ է։ 4, նշանակում է սա դարա 4։ Բարձր։ Նշանակում է 25 գումարած 4 եղավ 29, նշանակում է F այս-ա վերադարձեց 29։ Հիմա մտանք F3-ի մեջ և փոխանցեցինք սա։ Այդ եղավ այս մեկը։ Այսինքն A-ը ընդունեց 3C-ի արժեքը։ Բարձր։ Okay։ Հետո ուրեմն ստեղ ունենք C, այս սկոպի մեջ C գոյություն կա, ստեղծված։ Չեք, այո թե ոչ։ Ոչ, գնացինք վերև, C-ն S-ա, որը ունի 5։ Ունենք B, այս սկոպի մեջ B ունենք, ստեղծված։ Ունենք թե չունենք։ Չունենք, գնացինք վերև, B-ն ինչ է։ Այս սկոպի մեջ A ունենք մենք։ Այո, հեսա։ Հնչել, այս է։ Իսկ այս A-ը ինչ է։ Այս հոպարն է, որ եկել է ստեղից, եկել մտել է ստեղ։ Այսինքն սա դառավ տեքստային 3C։ 5 գումարած 3 ինչ է։ 8 գումարած 3C ինչ է։ 3C։ Սա վերադարձեցինք ստեղ։ 29 գումարած 8 3C։ Հնչը, սա է ձեր պատասխանը այս F1-ին։ Ընդհանրապես սկոպերը, եթե հասկանայինք, ես պետք է մեզ շատ հեշտ։ Մի րոպե, Բարձր, հարցեր կա։ Օֆիսարին կրնի մի հատ նորից ես գրենք։ Օֆիսարը կա ու կա, եկեք ցանկացած հարց մենք պատասխանենք։
Ես օֆիսարություն եմ դասից հետո, հա, 2 ժամ։ 300 որն է։ 34։ 334։ Ոչ եմ գնա երրորդ հարկ դասացուց։ Ուրիշ հարցեր։ Հաջա։ Մենք մի Java պյանսնենք թե նոր։ Java անցնելու ենք։ Չէ, նոր չենք ասցնի։ Java, բայց միշտ Java, նայեք, okay, ուրեմն ես ուրեմն խոսացի մի հատ ուրիշ դասախոսի հետ, որը շատ հավանական է նու ձեր մի մասին, ապա հաջորդ semester բան է տալու, object-oriented։ Եվ ինքը ասաց, որ իրանք բավականին Java անցնում են։ Բայց դա ասելով ես մեկը ուզում եմ ձեզ որոշ հիմք տամ Java-ի, որպեսզի ավելի զինված մտնեք պատերազմ, հա։ Բայց նայեք, Java-ի լավ հասկանալ նշանակում է կլասերը պետք է լավ հասկանալ։ Հիմա կլասերը JavaScript-ով բավականին պարզ են։ Դրա համար ես առաջարկում եմ հետևյալը, որ մենք JavaScript-ով շարունակենք կլասերը սովորենք եւ մի քանի ուրիշ նյուանս կլասի հետ կապված, static բաներ եւ այլն, հետո կասկվի։ Այդ կոնցեպտները, եթե դուք հասկանաք, Java-ն կլինի շատ հեշտ։ Ղռռալն կգնանք այսպես, շատ արագ։ Բայց այդ հիմքը ես չեմ ուզում հիմա լեզուն փոխեմ ու ջարդվի, հենց որ եկեք մի կամ երկու դասեր JavaScript-ով սովորենք այդ կոնցեպտները։ Անպայման չի սինտակտիկան, ասենք ես JavaScript-ի կլասերի քննություն ձեզ չեմ տա։ Բայց կոնցեպտը որ հասկանանք։ Հետո նոր կանցնենք Java-ի ու նոր արդեն քննությունը կլինի Java-ի վրա։ Okay? Առաջարկում եմ բոլորին իհարկե այս ընթացքում բանը Java-ի tutorial-ները որ post եմ արել, անցեք։ Որովհետև բավականին օգտակար կլինի։ Ահագին լավ հիմք կտա ձեզ։ Ես նոր նկատել եմ, որ ես այս ամբողջ դասարանի ժամանակ հայերեն խոսացի։ Տարօրինակ է, չէ՞, դասը։ Ամբողջ ժամանակ։ Ոնց է ստացվում։ Անկեղծ է, չէ՞։ Մեզանից։ Էլի։ Ասացի անկեղծ է։ Թե հայերեն ենք հարցնում, հայերեն ենք։ All right, so we have a few minutes. If you don't have any questions, let's move back to classes. Raise your hands if you're tired. Եթե հոգնածեք, մեկա բան չեք սովորելու, հավես չունեք։ Եկեք նկարվեք, գնացեք հանգստացեք։ Այս ոնց էին անջատում։ Այս սպասի եկավ։ Վայ մարդ։ By the way, guys, whoever wants your questions, come to my office.